Հուլիսի 5-ը սահմանադրության օրն է։ Ցավոք Հայաստանի քաղաքացիներից քչերն են հավատում սահմանադրության ուժին։ Այն մի տեսակ շատ հայավարի է ընկալվում, որպես պետության զարդ, և ինչպես հայկական մյուս զարդերը, կահույքը, մեքենան, ինչ որ պայից սկսած այն ընկալվում է որպես ինքնանպատակ մի բան։ Եթե երգիրը օրինական երգիր, այնպես թվա ոչ մի բան էլ պետք չէ, իսկ եթե անօրինականություններով լի քնա, ինչ էլ ուզում ես արա, ոչ մի տարբերություն չկա։ Սահմանադրությունն ընկալվում է ոչ թե որպես մարդկանց միացնող, պետության նպատակները սահմանող, քաղաքական, իրավական, տնտեսական կառուցվածքները որոշող մի փաստաթուղթ, այլ գլխավորապես որպես բողոքի մի վերջին հանգրվան։ Երբ այլ օրենքներ չգիտես, միշտ էլ կարելի է մի վերացական հղում կատարել սահմանադրությանը, թեև պետք է նշել, որ լինում են դեպքեր, երբ սահմանադրությունը դառնում են նվեր։ Նամակի պարունակությունը Համակի բարոյնակությունը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն է, խնդրեմ։ Խնդրում եմ փոխանցել Երևանի հաղորդակցությունը։ Հաջողություն։ Այն ժամանակ, երբ աշխարհի ոչ մի պետություն դեռ չուներ սահմանադրություն, Մադրասի հայկական խմբակը լույս ընծայեց Որոգայթ փառացը, որպես հայկական պետության կոնցեպցիա։ Որոգայթ փառացը սահմանում էր հայկական պետության հասարակական պետական կառուցվածքը, կառավարման կարգը, պետական մարմինների իրավասությունները, քաղաքացիների իրավունքներն ու պարտականությունները, տնտեսության, կրթության, զինված ուժերի կազմակերպման հարցերը։ Նույնիսկ այսօր շատ քիչ մարդ կա, որ պատրաստ է զրոյից սահմանադրություն գրել։ Ես հանրահավաքից առաջում չգիտեմ, որովհետև ես ուժեղ դիտորդ եմ, շուտ մանից, ես չեմ ուզում բացահայտել, բայց հիմա առաջում հավաքում եմ ես կոմպյուտերի մեջ, ես վերջնական իմ սահմանադրությունը գրել եմ հայազգի համար, սահմանադրությունը ես եմ գրել։ Առաջին Հանրապետությունը չհասցրեց սահմանադրություն ընդունել, թեև նման մտադրություն կար։ Խորհրդային Հայաստանը ընդունեց 3 սահմանադրություն, բայց ոչ մեկն էլ լիարժեք իրենը չէր։ Հուլիսի 5-ը երկրորդ ներկայիս Հանրապետության սահմանադրության օրն է։ Որոգայթ փառացից 200 տարի հետո իրականացված դիրազանգը, սակայն, շատ քչերին ուրախացրեց։ Հիմնական պատճառն այն է, որ մարդիկ չեն տեսնում իրենց առօրյայի և սահմանադրության միջև ուղիղ կապ։ Եթե լավն ելնի մեզ համար, ավելի լավ է։ Սա կարելի է իհարկե պատճառաբանել հայկական պրագմատիզմով, որպես շատին ազգ, որը տեսել է այս աշխարի ամենից լավն ու ամենից վատը, մենք չենք սիրում վերացական գաղափարներ, սիրում ենք կոնկրետը, իսկ սահմանադրությունը ամենից վերացականն է օրենքների մեջ։ Մյուս պատճառը թերահավատությունն է հայկական պետության հանդեպ։ Մենք չենք փորձում ինչ-որ երազանք կամ ծրագիր իրագործել մեր պետությամբ։ Այնպիսի տպավորություն է, որ նեղացել ու հեռացել ենք նրանից, և սահմանադրությունը, որը գործիքներից գլխավորը պետք է լիներ, նույնպես մեզ պետք չէ։ Օրենք կա, բայց ցավոք սրտի, ասենք այդտեղի չինովնիկական քաշքշուկները այդ ամեն ինչը մարդկանց ցանցրացնում են, մարդկանց մոտ անվստահություն են առաջացնում։ Շնորհավոր Հուլիսի 5-ը, մենք այս օրը նշելուն սպասել ենք 200 տարի։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյան։